Hvad skal det til? Stop, stop. Grønne tog, fan er det heller. Արմավիրի աղավնատուն համայնքում տեղացած կարկուտնեն բնակիչները ցույց տալիս, զարնարանում են պահել, որպիսի պատասխանատուները տեսնեն, սակայն այլևս պահելու կարիք չկա, բոլորն էլ տեսել են, թե տեղացած առատ կարկուտի հասցրած վնասները ինչ չափերի են հասնում։ Սախաունին ապեջան։ Էսի պոպոքն է, կարկուտը տավելա, պոպոքը թափելա տակը։ 2 մետր ենկոմ էլ ձմերուկներն են։ Գոնե չմնան եխի, գոնե 50 դրամով տանենք տանք զավոդին։ Ծիրան, ընկույս, խաղող ձմերուկ նաև բանջարեղեն։ 20 րոպեի ընթացքում կարկուտը վնասել է բոլոր ցանքատարածություններն անխտիր։ Որոշ այգիներում բերքն այլևս պիտանի չէ։ Խաղողի բերքի իրական վնասն էլ պարզ կլինի միայն որոշ ժամանակ անց։ Արևը կտա վաղը սորը, նոր կերևա ցավը տանեմ, միջեր, ահ, քթրեմ։ Արմավիրի մարսպետին բնակիչներն առաջարկում են այգիները մտնել և սեփական աչքով տեսնել թափված բերքը։ 15 տոննա ծիրան էին ակնկալում ստանալ մեկ այգուց, հիմա անգամ հույս չունեն, որ վնասված ծիրանը կկարողանան մթերել։ Տուժել են նաև հարևան Դող, Սարագած, Ամբերդ, Լեռնամերձ համայնքները։ Կարկուտի հարվածներն այնքան ուժեղ են եղել, որ վնասվել են նաև տանիքները։ Արմավիրցիներն ասում են, ոչ ոք մեղավոր չէ, բայց հնարավոր է ինչ որ ձևով մեղմել հասցված վնասների չափը։ Ոչ մեծ մեղք չունի, աստու տված բնություն հաստատված է այսօր տվել մեզ։ Ինչ պետք է մեխանիզմները հիմա մշակենք, ես ամենից դեպի։ Բայց չեմ իսօր ջրի վարձն եք ուզում են։ Էլը չեմ իսօր եկել են ջրի վարձն հավաքում։ Կարկուտին սովորած աղավնատունում տեղադրված է 2 հակակարկտային կայան, սակայն ինչպես նախորդ տարիներին այս տարի եւս դրանք օգուտ չեն տվել։ Գյուղացիներն ասում են, նախորդ տարիների աջակցությունը չնչին է եղել կամ ընդհանրապես չի եղել։ Հիմնական խնդիրը վարկերն են, որոնք ըստ բանկի հետ կնքած պայմանագրի պետք է վճարեն բերքը վաճառելուց հետո։ Հələ մեկ չեք տեսել, որովհետեւ մի հատ օգնություն ցույց տամ ես։ Հələ չհաշված էսել մեր հարգերը հələ դիմուցենք 10%-ներ, 10%-ել եկել ավրիները։ Չունենք ոչ մի բան տալու, կարանգամ մեզ մեր տներից հանեն։ Ասեմ, վարգը գրել ես, ստորագրել ես։ Ակնկալում են գոնե ինչ որ մի հարցով աջակցեն։ Վարկային պատմությունա, որ չունենանք մյուս խնդիրները։ Այս բերքը թափելա, 2 օր անցնի տանեն կոնսերվաները, կասեմ փչացածա, պետք չի մեզ։ Տեղումներից անմիջապես հետո մարսպետարանի ներկայացուցիչներն ավելի ուշ նաև գյուղատնտեսության նախարարության ներկայացուցիչները շրջել են գյուղում։ Գագիկ Միրիջանյանը վստահեցրեց, օգնություն անպայման լինելու է։ Ես դրանից հետո ես սկսեմ արդեն իրավական դաշտագործություն ունի, դիմել կառավարություն եւ այլն, եւ փորձենք ոչնչով հնարավոր է փոփոխություն իրականացնել։ Այն որ օգնություններա, այս 100% են ասում։ Գյուղատնտեսության նախարարության աշխատակիցները Արմավիրի մարզի տարբեր համայնքներում են փորձում են ճշտել վնասի չափը։ Այսօր խումբ ենք ուղարկել, կարծեմ երկու շաբաթվա կողմը Արմավիրի մասը կլինի, վաղը խումբ կուղարկենք նոխումերը, որ գնում են, նաև մարզպետաններ հետ միասին են աշխատում։ Գոթի մասով մի քիչ շնեղ դաշտավարությունը, ու կարծեմ 3 շաբաթի կունենանք այս վերջին մի քանի օրվա կարկատի պատճառած վնասների նախնական գնահատակը։ Գյուղատնտեսության նախարարի խոսքով նախ պետք է հասկանան վնասների չափը, պետության հնարավորությունները, ապա մշակեն փոխհատուցման արդյունավետ ձևեր։ Նունե Գրիգորյան, Կարինե Վարդանյան, Ռոբերտ Սարգսյան, Կարեն Թադևոսյան, այսօր։